Բաց նամակներ հայ մտավորականությանը մաս 6-րդ Կուսակցությունները Հրամայողաբար փիտ հոգեփոխվեն նաև կուսակցությունները սրանք մասնավորապես մեր ներքին հակամարտությունները զինակցում են արտաքին թշնամուն ընդեմ մեր ժողովրդին եւ երկրին Դժվար է հավատալ թե կուսակցամիջեան այլանդակ պայքարի կատաղությունը Բախումը միայն դեպարազատ ժողովուրդն ունեցած ցիրուց։ Ժողովուրդ, որի փրկության մասին տարբեր մբռնում ունեն պայքարող կողմերը։ Մեր կուսակցությունների պայքարի միակ մարտական միջոցը պիտի ներoverlineայական կշտամբումը եւ ոչ ավելին։ Ոչ սուտը, զրպարտությունը, իրողությունների խեղաթյուրումը եւ նման բարոյազուր կու դատապարտելի դեմքերը։ Մանկորեն միամիտ են այն կուսակցությունները, որոնք շխտելով բարոյականությունը քաղաքական պայքարի մեջ, կարծում են, թե կարող կլինեն բարոյական մակրություն ապահել իրենց շարքերում։ Բարոյականի ահգատություն, ասել է բարոյական ուժերի ահգատություն։ Ժողովրդի միասի մի անունից հայհոյել մյուսին, հակառակորդին, եւ տղայաբար շխտել նրագույցյան իրավունքը դեռ չի նշանակում դաստիարակել իր շարքերին։ Անի մաստ եւ զզվելի է քննադատությունը, եթե ստեղծագործություն չէ դա։ Ով օρνիբունս բաղվում է իր հակառակորդի թերությունների քննադատությամբ, նա առնվազն զիջումներ է կատարում իր սեփական հոռությունների հետ։ Այդպիսին կարող է շահել, բայց շահածը կլինի իհաշիվ իր բարոյական առողջության։ Այդպիսին կարող է եւ վնասել իր հակառակորդին, բայց ինքը ոչինչ չի շահի։ Ստորությունը մնում է ստորություն անկամ այն դեպքում, երբ նա կատարվում է հանուն ամենանվիրական շահերի։ Դա նախ բարոյազրկում է եւ տկարացնում իրենից օգտվողին։ Անվերջ բարի խոսել իր կուսակցության եւ ճար այլոց մասին եւ ծիծաղելի եւ անարդար։ Հոգեպես անառողջ է նմանա։ Խujանավարել, չարաշահել զանգվածների մութ զգացումները եւ գույրատելություն ստեղծել հակառակորդների հանդեպ՝ չի նշանակում գաղափարական պայքար վարել։ Այդ պիսինն ընկացությանը մղում իր շարքերը։ Այդ պիսինը ճարիք է եւ իր եւ իր հակառակորդի եւ իր ժողովրդի համար։ Գույրատելության փիվանդ մեր կուսակցություններից ոմանք մոռացել են հայ ժողովրդի ինքնապաշտպանության սրբազան գործը, հանում որի իբրև թե կյանքի են կոչված։ Նրանք շարունակում են նեղսիրտ եւ իրարամերժ կռիվը, տկարանալով եւ տկարացնելով մեր ժողովրդին, խաթարում նրա հավաքական հոգին, կատարում այն, ինչ որ պետք է արտակին թշնամուն։ Եվ այդ ամենը միամտորեն կոչում են ժողովրդասիրություն, Երբ էապես ժողովրդասպանություն է տեղի ունեցողը։ Այո, ժողովրդասպանություն։ Մտա որ կարճատեսություն է չհասկանալը, որ անվերջ ու անդադար ու վերանորոգություն է կյանքը։ Ոգևոր անշարժություն, ասել է բարոյական մահ, մահացում։ Անտարբերություն, հորետեսություն, բարոյական մահացում։ Ժողովրդների անձնասպանության դանդաղ ձևեր են սրանք։ Վերանորոգվելու անընդհատ ժողովուրդները մերնում են ամեն ժամ։ Ամեն վարդյան։ Այո, հոգևորում են այն ժողովուրդները, որոնք հոգիպես ծույլ են ապրում, որոնք ղեկավարվում են պատահականությամբ, խճճված քաղաքական մոլորությունների եւ հոգեբանական սխալանքների մեջ։ Մեր ցուսակցությունները կամ չեն հասկանում այդ, կամ ժամանակ չունեն հասկանալու։ Նրանց ապակասում են ճշմարտություններ, որ փրկել գիտեն։ Չկա ճի նկատվում մտքի եւ ոքուլարում իսկ ճշմարտությունները կարելի է հասկանալ միայն այդ լարումով Չ Չ Չկա ստեղծագործություն Չկա բարոյական ուժերի մթերում կան թակարակը կան հասկացողությունների քաոս եւ անիշխանություն կա հոգեկան լճացում կա բարոյական մակաբուծություն հոգեբանական մի աղետալի մթնոլորտ որի մեջ չեն աճում չեն փթթում բարոյական ուժեր Իսկ նման մթնոլորտուն կդաստիարակվեն անարի փոքրոգի եւ պարտվողական սերունդներ միայն անարի ժողովուրդ, որի ուժերի մեծագույն մասը սպառվում է վախի եւ անհանգստության մեջ։ Կաոտարահ կողմնորոշումների գերագնահատում եւ սրանց խելագար հակամարտություն ծնունդ թույլերի հոգեբանության։ Կա անվճարականություն, ասել է թ <li>թ <li>որը ցույց տվող ազգը մեծապես արագացնում է եւ ուժեղացնում թշնամու հարվածը։ Կա այն ամենը, ինչ որ անհույս եւ վտանգված է դարձնում մեր ժողովրդի ապագան։ Մեղմ ասած, ստեղծվել է մի դրություն, որը մահվան ɓե սպառնում մեր ժողովրդին։